Ով Աստված, դու ես իմ Աստվածը, վաղ առավոտից ես քեզ եմ փնտրելու, հոգիս քեզ է ծարավում ու մարմինս քեզ է փափագում, չոր ու ծարավուտ վայրում, ուր ջուր չկա, քո զորությունն ու փառքը տեսնելու համար, ինչպես որ քեզ տեսել եմ սրբարանում, որովհետև քո գթասիրությունը կյանքից ավելի լավ է։ Իմ շրթունքները քեզ պիտի փառաբանեն։ Այսպես պիտի օրհնեմ քեզ իմ կյանքի ընթացքում, քո անունով ձեռքերս վեր պիտի բարձրացնեմ։ Իմ անձը կշտանալու է, ինչպես ոսկրածուծով ու պարարտությամբ, և ուրախ շուրթերով քեզ է փառաբանելու իմ բերանը։ Երբ քեզ եմ հիշում անկողնուս վրա ու քո մասին մտորում գիշերային հսկումի ժամերին, քանի որ դու իմ օգնությունը եղար ու քո թևերի հովանու տակ ցնծալու եմ։ Իմ անձը ամուր կառչում է քեզնից, աջ ձեռքդ պահում է ինձ, բայց իմ անձը կորստյան մատնել ցանկացողները երկրի ամենախորքերն են գնալու, սրի են մատնվելու, աղվեսների բաժին են դառնալու։ Բայց թագավորը Աստծով է ուրախանալու, բոլոր նրանով երդվողները պարծենալու են, իսկ ստախոսների բերանը կասեցվելու է։